Մերսդյոներ ներսկի հյուրընկալ են Կրկեղինակ բարոն Հարութ Սասունյանը, բարի եկածեք։ Բարձրացնենք շնորհակալություն։ Պետք է նշենք, որ նաև վաղվան շնորհահանդեսը կազմակերպված է հոյթակարոշչական մարմնին կողմէ, և որովհետև հայ թրքական արդյունքներում մասին է ծեր այս վերջին աշխատասիրությունը, ես մտուզեի խոսինք այս արդյունքներում մասին, որովհետև արդեն հարաճիգա ամսունը սկիզբը կնշվի այս արդյունքներու ստորակրության երկրորդ տարեթարցը, եթե կարելի է ասել այդպես։ Ձեր գարդիկով այս արդյունքները այսօր ուր են։ Well, մեզ մասամբ կրեթե այլևս ժամանակավրև են, հարցը փակված է, որտեղ ինչպես գիտեք վերջերս թրքական ազգային ժողովը ետ վերցուց այս պրոտոկոլները իրենց օրակարգեն, և չեմ կարծեր, որ պիտի վերաթարցնեն այս նոր խորհրդարանի օրակարգի վրա, ուրեմն հարցը փակված կնկատեմ ես, լավ գլար որ անշուշտ որ Հայաստանի կողմն էլ բաշխոնապես չնչված նկատի այս պրոտոկոլները և ստորագրին ետ վերցնե, որտեղ դակավին ստորագրված են, և գրնան ոևէ ադեն, որ թուրքերը, եթե իրենց շահերը ուզե, ետ գնան պերել, և Հայաստանը միշտ ասած է, որ եթե թուրքերը վավերացնեն, մենք կվավերացնենք, մենք չենք ուզեր, որ ոչ թուրքերը վավերացնեն, ոչ էլ Հայաստանը։ Սակայն հստակ է, որ Հայաստանի նախագահին կողմէ հայտարարված էր, որ խելահաս ժամկետ կա, որ պետք է հարկվի, և այդ ժամկետը երբ արդեն անցած է, և երկու տարի է արդեն անցած է, արդյունքությունները ցևով այսպես ծարեցված են, ինչպես նշեցիք։ Սակայն ձեր գարդիկով ինչու համար ստորագրված են, եթե բոլորին կանխատեսություններն ամացան, այս արդյունքությունները արդեն պիտի ծարեցվեին կամ չեղյալ պիտի համարվեին։ Ձեր գարդիկով ով էր շահավորը, ով էր այս արդյունքությունների ընդհանուր այսպես սենարիոյին է դիմակնողը։ Որոմ այս արդյունքները դեղի ունեցան մեծ պետությունների ճնշումին տակ, Ամերիկա, Եվրոպա և Ռուսաստան։ Իրենք ուզեն, որ հայկական թրքական հարցը լուծվի, որտեղ իրենք կնան հանգիստ ձևով քարյուղը Ադրբեջանեն, Վրաստանի, Հայաստանի վրայով Թուրքիա բերել, Թուրքիային, Եվրոպա և Ամերիկա, այսինքն իրենց շահերեն ելնելով այս բաները գնեն։ Անշուշտ հայկական կողմը, Հայաստանի կառավարությունը հետաքրված էր, որպեսզի սահմանը բացվի և պարիտրացիական կամ բնականոն հարաբերությունները ստեղծվին երկու երկրներու միջև, բայց տեսանք, որ թուրքերը ասեք ամբողջ խաբեություն էր թուրքերու կողմէ, իրենք երբեք նպատակ չունեին ոչ սահմանը պահելու, ոչ էլ պարիտրացիություն ունելու, պարզապես իրենք ուզեին այս պրոտոկոլները պրոցեսը օգտագործել, որ հավելյալ զիջումներ գործեն հայկական կողմեն Ղարաբաղի վերաբերյալ, ցեղասպանության վերաբերյալ, մեր պատմական արմենական հողերու վերաբերյալ, այդ էր թուրքական նպատակը առաջինորեն։ Մենք շատերս ընդհատարցանք և ասինք, որ զգուշացեք սի խաղ է, բայց հիմա ներկայիս բոլորն էլ Հայաստանի կողմը կիցամ որ խաղ էր, և իրենք էլ գիտեն, որ ասիկա այլևս վերջացած հարց մնե, դագավին բաշտոնապես չէ փակված նյութը, նոր վերջերս Հայաստանի նախագահը հայտարարեց, որ սա անժամկետ չենք կնարա սպասել, պետք է որ մոտիկ ավականին պիտի վերջնական որոշում տանք։ Ձեր գարդիկով միջազգային օրենք մգա, որ գրնա կյանքի գոչել այս արդյունքությունները, թե ջագադակիրը անհստակ պիտի մնա։ Միջազգային օրենքը հետևյալն է, երբ որ միջազգային թաշնակիր մնա, այսի թաշնակիր մնա երկու պետներ միջև, պետք է ստորագրվի և վավերացվի երկու կողմի խորհրդարանների կողմէ, այսի միանը ստորագրված է, ուրեմն ներկայիս այս պրոտոկոլները որպես թաշնակիր վավերացված չեն, և ուրեմն անվավեր անզոր փաստաթուղթ մնա, ովևէ քաղաքական կամ իրավական արժեք չունի, բայց քաղաքական օրեն թուրքերը մեծ օգուտ կաղացին, իրենք լավ երևցան աշխարհի առջևսելով, որ նայեցեք իրենք լայնամիտ են, բարեխիղճ են, ուզեն Հայաստանի հետ լավ արդյունքներ ստեղծել և այլն, ահագին կրեդիտ ստացան, և ամերիկային ես ամերիկա գաբրիմ հոն նախագահ Օբաման, որ խոստացած էր ցեղասպանությունը ճանշնալ, հաջող ամեն տարի ապրկասանությունին չճանշնալով, խոստումը չարգելով, ասա որ չեմ ուզեր այս մասին խոսել հիմա, որտեղ եթե ընեմ, պիտի հանգարվի այն լավ կորզընթացը Հայաստանի թուրքի միջև, որ սկսած է, այդ էր թրքան խաղը, որ Օբամային զրգեն ցեղասպանում ճանշնալեն։ Հիմա չենք գիտեր, եթե գրլա, որ Օբաման արդեն չպիտի ճանշնար խոսնչությունի հարկեր առանց ասորալ, բայց առնվազն գիտենք, որ Օբաման այսինքն որպես կորզած է առիթ, շարժարիթ, որտեղ ինչու ինքը ցեղասպանություն չսեր, կոնե մաս առիթը իրեն չդայինք։ Հայ թրքական արդյունքներով անցնելով, որը Թուրքիա թերագադարության մասին խոսեցաք Հարուն Սասունյան, հետաքրքրական է նաև իմանալ Ամերիկայի դիրքորոշում ասպարակային, երբ Թուրքիան ուզե նաև Փարիգամեծողության իր թիմագով ներգայանալ նաև արաբական աշխարհին։ Այո, մենք մեծ մտահոգությամբ կտեսնենք վերջին շրջանին, որ թուրք ղեկավարները անընդհատ հաջող ճամփորդություններ կատարեն արաբական զանազան երկիրներ,
եւ ամեն արիթով կուզեն շահագործել ցույց տալով որ իրենք արաբ ժողովրդի ճաշնագիստն են, բարեկամն են, արաբ ժողովրդին թադի պիտի պաշտպանեն իսրայելի թեմ, բաղասիներու թադի իսրայելի թեմ, աշխարհի արշավ կուզեն ներկայանալ որպես գազայի, բաղասինի, արաբական, իսլամական որպես մեծ պաշտպան. Բայց ասոնք մենք պետք է զգուշացնենք արաբ ժողովրդին եւ ղեկավարությանն արաբ երկրներու որ ասոնք ամենը գեղձիկներ են, Թուրքիան վստահելի ճաշնագիտ չէ, ո՞ր է համար գխոստանան նույն ոևը նույնիսկ համացանություն որ դրսսսան հայաստանի բարակային որ գստուակրեն նույնիսկ իրենց ուստուարությունը նույնիսկ չարժերա թուղթի գդոր որ մորա գստուակրեն եւ ասիկա բետական պասայջան բաշտոնյաները մոր գստուակրեն ասին Թուրքիո արդային գործոստ նախարար Դավութոգլուն ուստուակրեց եւ հիմա գսեն չէ մենք չենք համացանել մինչեւ որ դուք արցախի հողերը չհանցնեք գապշունի արցախի հողերուն դա ասիկա համացանակիր է Թուրքիո հայաստանի հետ երրորդ երկրի հետ գապշունի ուրեմն արաբներուն մեր պատկամայն է որ զխուշ եղեք մի վստահիկ, ավասիկ Թուրքերը 50-60 տարի է իսրայելի շատ մտերիմ ճաշնակիցն էին, հիմա գտեսնենք թե ինչ սակի հարցեր կզակեն իրենց երկրի միջև, ուրեմն վաղը դարիներ ետք որ արաբները վստահին Թուրքիով, ոևի արիթով որ իսկապես պետք ունենան, Թուրքերը գնան նույն թիրքը բռնել և փախուստ տալ, որտեղ իրենց ոչ խոսքը գնաց վստահել, խոսքի գնաց վստահել, ոչ էլ իրենց համացանակներուն և իրենց վրա վստահելով ճամփա ելնել պետք է զգուշանան, որտեղ մանավանդ արաբական աշխարհը հսկա 20 ավելի պետություններ կան, մի քանի 100 միլիոն արաբներ կան, ավելի իսլամներ կան, իրենք պետք չունին, որ օդար երկրի ղեկավարը իրենց տադը պաշտպանի, իրենք թե մարդուժ ունին, միջոցներ ունին, տրամակուլուխ ունին, քաղաքական գշիր ունին, արաբները իրենք թող պաշտպանեն, եթե արաբ ղեկավարը չի պաշտպաներ, ամոթ իրեն ժողովուրդը պետք է ըմբոստանա, ինչպես կնեն Եգիպտոսի մեջ, Լիբիայի մեջ, և ժողովուրդը թողը ասե, որ իր ղեկավարության, սիրելի ղեկավար, թուն իմ ներկայացուցես, մեր երկրին թադը պաշտպանեն։ Ինչու պիտի երթան, որ թուրքերը պաշտպանեն արաբներուն թադը։ Այսինքն պարզապես գեղձիկ է, թուրքերը կուզեն շահագործել հիմա արաբներուն։ Իսկ եզրափակելու համար բարոն Սասունյան շատ գարչ պիտուզեի նաև հարցնել այն հադորի մասին, որն արաբերեն թարգմանված տարբերակը լույս տեսած է և որում շնորհանդես դեղի պիտի ունենա վաղը հայ թրքական արձնագրություններում մասին, ճշմարտություն թե խաբեություն, այդ ասենք աշխատասիրությունը որքան ժամանակի արդյունքն է, արկասիքն է։ Ուրեմն հատիկ է, ուրեմն իմ վերջին տարիներուս, որ այդ մասին հոդվածներ կրազեմ, թարգմանությունն է արաբերենի, որն համար շնորհակալ եմ Լիբանանի հայտարի հանձնախումբին և բյունիկ հաստատության, որ ծախսերը հոգաց և հովանավորեց ասիկա, ես որպես հյուր կգտնվիմ քաղաքի մեջ, որ ուրախ եմ, որ Լիբանանում անգամ մի ևս, և ուրբաթ երեկուն պիտի ելա այդ շնորհանդեսը, և այդտեղ պիտի ելա Միշել Էբդեն, նախին նախարարը, որ ինքը նաև քրկին հարաճապանը կրած է, շատ գեղեցիկ հարաճապան կրած է, և հուսամ այս քրկը կդարածվի արաբական շրջանակներում մեջ, որպեսի իրենք Թասերքաղեն և թե ալ հիշեն, թե իրենք ալ ինչեր կաշած են թուրքերու ցերքեն ժամանակին։ Շնորհակալություն բարոն Սասունյան ձեր ներկայության համար, հարկելի ակնթիռներ այսքան այսօրվան համար, մեր նոր լրատվությամբ մենք դարձյալ ձեզ հետ կլանք վաղը նույն ժամուն, ցտեսություն։